Բայց հարցի այսօրվա նախագծի մեխը 18 կամ 24 միլիոնով բանակից ազատվելը կամ կրճատ ծառայությամբ ազատվելը չէ։ Մենք ուշադրություն չդարձրինք մեկ այլ կարևոր խնդրի։ Խոսքը վերաբերում է քաղաքացիների 15 միլիոն դրամ պարտավորությանը, այսինքն մինչև 16 տարին լրացած քաղաքացիներին 15 միլիոն դրամի պարտավորություն մտցնելը, ինչ է սա նշանակում։ Նախկինում հնարավորություն ունեցող բազմաթիվ քաղաքացիներ, իսկ այդ թիվը հազարների մասին է, ես ազգային անվտանգության նկատառումներից ելնելով կոնկրետ թվեր չեմ նշի, բայց այսօր Հայաստանում շատ ծնողներ իրենց երեխաներին զրկում են Հայաստանի քաղաքացիությունից, որպեսզի նրանք չծառայեն հայոց բանակում։ Կետերից մեկը, չորրորդ կետը, վերաբերում է դրան։ Այսինքն սա մեզ հնարավորություն է տալու, որ այն քաղաքացիները, ովքեր անվտանգությունից ելնելով, որդու անվտանգությունից ելնելով, փորձել են տարբեր ճանապարհներով բանակից ազատվել, ունենան հնարավորություն իրենց որդուն բոլորի հետ հավասար մեր զինված ուժերում գոնե կրճատ ժամկետով ծառայության ուղարկելու։